որպեսի կարողանաք արագ քնել, պետք է պարկել մեջքի վրա, ձգվել եւ թուլացնել ամբողջ մարմինը, փակել աչքերը եւ փակ կոպերով բարձրացնել աչքերը դեպի վեր։ Դա աչքերի համար քնի պահին սովորական դիրք է։ Այդպիսի դիրք ընդունելով մարդը քնում է արագ, թեթև եւ խորը։ Եթե մարդ փորձում է ինչ-որ բան հիշել եւ այդ ընթացքում նայում է ձեր աչքերի մեջ, ապա վստահ եղեք, որ ձեզ կապում է։ Հոգեբանները պարզել են, որ կնոջը անհրաժեշտ է ընդամենը 45 վայրկյան, որպեսի կարողանա գնահատել անծանոթ տղամարդուն։ Դրանից 10 վայրկյանը նա ծախսում է տղամարդու կառուցվածք գնահատելու վրա, 8 վայրկյանը աչքերը գնահատելու վրա, 7 վայրկյան նայում է մազերին, 10-ը ծախսում է շուրթերի և ծնոտի վրա, 5 վայրկյանը ուսերի, իսկ մնացած 5 վայրկյանը նայում է ամուսնական մատանուն, եթե այն առկա է։ Նրանք, ովքեր քնում են 6-ից 7 ժամ, ավելի քիչ են հակված վաղաժամկետ մահվան, քան նրանք, ովքեր քնում են 8 ժամ, բայց գիշերները 5 եւ ավելի ժամ քնողների մոտ ավելի մեծ է հավանականությունը հոգեկան պրոբլեմների, քան 8-ից 9 ժամ քնողների մոտ։ Մարդու համար չկա ավելի հաճելի ձայն, քան արտասանված իր անունը։ Առաջինը, ինչ պետք է հիշել ծանոթանալուց, դա անունն է։ Ոչ պաշտոնը, ոչ մասնակիտությունը, այլ անունը։ Դա լավ հարաբերությունների հիմնական պայմանն է։